Ես Ժոժ Ոհանեսյանն եմ, Լիբանանեն։ Միացա Birthright ընտանիքին 2 տարի առաջ։ Եվ այդ ժամանակ էր, որ թշպախտաբար COVID lockdown-ը սկսած էր, եւ բոլոր գամավորներով փոխադրվեցան հերավար գործի։ Չնայած որ ես մի քանի անգամ արդեն ունեցա այցելելու իմ գործի բնակավայրը ICARE Armenia, հրաշալի գազմագերբությունն ու հրաշալի գործընկերներով։ Բարեբախտաբար 2 տարի անց միացա նույն Birthright խումբին եւ նույն գազմագերբության հետ համագործակցեցա, վերջապես հանդիպելով իմ գործընկերներուն։ Birthright-ը ինձ դեպի փոքր համաշխարհային ընտանիքը, ես շատ հետաքրքիր ծրագրեր անմոռանալի օրեր ունեցանք։ Եվ խոսքս կուզեմ ավարտել նշանների լեզվով, որ սկիզբը դեսակ, I love you Birthright։